компании «Ташир». Все грани бизнеса. Այսօր սպանությունը տեղի ունեցել Ստեփանավանում, Վանաձորում բախվել է 3 ավտոմեքենա, Գուգարաց թեմի օգնիր մերձավորի ծրագրի մեկնարկը տրված է, ինչի է միտված այն։ Այսօր տնօրենների միջազգային օրն է եւ կյանքը շատ ավելի թանկ է րոպե առաջ դիմացի մայթ հասնելու ցանկությունից, ոստիկանության մամուլի ծառայության հիշեցումը։ Մոլորակ լրատվականը իր աշխատանքն է շարունակում մարզային ֆորտունա հարուստանգերության եթերում, ես Սարգիս Գոքորյանն եմ բարև ձեզ։ Հոկտեմբերի 16-ին Ստեփանավանի Արևելյան 6 շենքի 12 բնակարանում Արեն Հարությունյանը տանակով հարվածել և ապօրինաբար դիտավորությամբ կյանքի զրկել է Արա Հախվերդյանին, հանցագործության գործիք դանակն արգրավված է, հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի դիտավորյալ սպանություն հատկանիշներով, 24-ամյա երիտասարդը ձերբակալված է։ Շարունակում ենք թողարկումը, նախորդին ինչպես արդեն տեղեկացրել ենք, վթարը տեղի ունեցել Վանաձորում իրար են բախվել 3 մեքենա, մանրամասները ներկայացնում է Լիաննա Մխիթարյանը։ Լոռու մարզն արտակարգ դեպքերից չի հանգստանում։ Նախորդին հերթական խոշոր ավտովթարն է գրանցվել։ Այս անգամ Վանաձորին Արեկացի փողոցում ժամը 20:40-ի սահմաններում բախվել են Լոռու մարզի Գոգարան գյուղի բնակիչ 40-ամյա Դերենիկ Հարությունյանի վարած BMW, 49-ամյա Գառնիկ Հարությունյանի վարած GAZ-66 և Ռոլանդ Նալբանդյանի վարած ՊԱՍ 21-21 մակնիշների ավտոմեքենաները։ Պատահարից անմիջապես հետո BMW-ի վարորդը առաջին բուժօգնություն ստանալու նպատակով եղել է Վանաձորի բժշկական կենտրոնում։ Վթարի վայր են ժամանել ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Դեպքից հետո վթարված 3 ավտոմեքենաները տեղափոխվել են ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 5-րդ վաշտի հատուկ պահպանվող տարածք։ Փաստի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Լիաննա Մխիթարյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Այսօր տնօրենների միջազգային օրն է, Անահիտ Կարապետյանն է խոսելու այս մասին։ Ես տեղում չեմ։ Շատ լավ գիրքն է։ Այդ դուք կարող եք գնալ։ 1958 թվականին Պատրիսիա Հարոսկինը, ով այդ ժամանակ աշխատում էր ապահովագրական ընկերությունում, առաջարկում է, որ այսօրը տոնվի որպես տնօրենների օր։ Իսկ 1962 թվականին տոնը պետականացվում է Ամերիկա Միացյալ Նահանգների Իլինոյս նահանգում։ Տոնի ամբողջ էությունն այն է, որ աշխատողներն իրենց տնօրենի շնորհավորելուց հետո մաղթում են, որ առաջիկա տարվա ընթացքում նա լինի բարի և ազնիվ։ Մտնեմ պետի մոտ ու գամ, մի րոպե։ Ասացի, տեղում չէ։ Տեղում չէ։ Ուրեմն քո ներս շլսեցի։ Իսկ երկը դա շուտ կգա։ Հը՞։ Դե ի՞նչ ես ուտում։ Հը՞։ Լսի։ Գործը դերչացի, գնա։ Կնաշենի արդի, գործը երբ կսեցի մեր վերջացի։ Դենեմ սեղանին ու գամ։ Դենեմ սեղանին ու գամ։ Ի՞նչ այնքես։ Դիմումս այնքերվի, դիմումս ասում եմ դենեմ սեղանին ու գամ։ Ասացի տեղում չէ, քանի անգամ կարելի է կրկնել։ Հելա ինքը տեղում չէ, սեղանը քո տեղում է։ Իսկ լորեցիները տնօրենի օրվա առիթով նախասում են, թե ինչպիսին պետք է լինի տնօրենը, որ հարգված լինի աշխատակիցների կողմից, հետո նաև մաղթանքներ են հղում։ Բոլոր տնօրեններին համբերություն։ Իմ կարծիքով պետք է լինի խստապահանջ, մաղթում են, որ լինեն միշտ իրենց պաշտոնին արժանի և հարգեն իրենց աշխատակիցներին և լավ վարձատրեն իհարկե։ Ցանկանում եմ, որ իրենք լինեն միշտ բարի աշխատողների հանդեպ ու հասկանան իրենց աշխատողներին ընդհանրապես։ Ոչ խիստ, ոչ էլ նորմալ պետք է լինի։ Աստված բոլորին տա առողջություն, տա հաջողություն, տա իրենց գործերի մեջ։ Տոնը մեծ տարածում են գտել նաև աշխարհի մյուս երկրներում, ասում են, որ պետք է հիշել, որ ղեկավարը մասնագիտություն է, հասկանալ, որ այն աշխատանք է առանց դադարի, ուստի հանդուրժողականության և հարգանքի դեպքում շահում է աշխատանքը, և ի վերջո շնորհավոր ձեր տոնը, հարգելի տնօրեններ, Անահիտ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Փողոցն անցնելիս հիշեք, կյանքը շատ ավելի թանկ է րոպե առաջ դիմացի մայթ հասնելու ցանկությունից, ոստիկանության մամուլի ծառայության հիշեցումն է, որի մասին ավելի պարզ տեսանյութում։
Երթևեկության անվտանգության ապահովման կարևորագույն բաղադրիչներից մեկը հետիոտնի կողմից ճանապարհային երթևեկության կանոնների անվերապահ պահպանումն է։ Սակայն փողոցը գետնանցումով կամ գծանշված ուղիակներով հատելու տարրական պահանջը բոլորը չէ, որ կատարում են։ Ոմանք շարունակում են վտանգել իրենց կյանքն ու առողջությունը, փողոցն անցնել որտեղով ու ինչպես պատահի։ Ամեն անգամ փողոցն անցնելիս հիշեք, որ կյանքը շատ ավելի թանկ է րոպե առաջ դիմացի մայթ հասնելու ցանկությունից։ Այս հատվածում ծանոթացեք միջազգային լրահոսին, աշխարհում կատարված իրադարձություններից ուշագրավները առանձնացված են մեկ տեսաշարում։ Ադրբեջանի ինդիմադիր ազգային խորհրդի հերթական հանրահավաքը նախատեսված է հոկտեմբերի 20-ին։ Մուսավադ Թերթը հաղորդում է, որ որոշումն ընդունվել է այդ կառույցի հոկտեմբերի 14-ին կայացած նիստում։ Ինդիմադիր ազգային խորհրդի ղեկավարությունն արդեն դիմել է Բաքվի գործադիր իշխանությանը Յասամալի թաղամասի մարզադաշտերից մեկում ցույց անցկացնելու թույլ տվության խնդրանքով։ Իր հերթին Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը դեմ է դրան։ Հիշեցնենք, որ Ռուսաստան կողմփորձագետների ինդիմության միասնական թեկնածու Ջամիլ Հասանլիի վերջին հանրահավաքին մասնակցել էր 2000 ընդդիմադիր։ Ըստ ներքին գործերի նախարարության մամուլի ծառայության հաղորդագրության, հանրահավաքն ավարտվելուց հետո մասնակիցների մի մասը մարզադաշտից դուրս գալիս փորձել է կռիվ կազմակերպել։ Ֆիլիպիններում հզոր երկրաշարժի զոհերի թիվը այսօր առավոտվա դրությամբ հասել է 107-ի և այդ թիվը կավելանա, հաղորդում են տեղի լրատվամիջոցները։ Ավելի վաղ քաղաքացիական պաշտպանության ազգային վարչության վերջին հաղորդագրության մեջ նշվել էր, որ տարերային աղետը խլել է 99 մարդու կյանք, 276 հոգի վիրավորվել է, անտուն է մնացել 12,500 մարդ։ Հիշեցնենք, որ 3 Ֆիլիպինների կենտրոնական հատվածում 7.1 մագնիտուդով երկրաշարժեր գրանցվել, որը ամենահզորն է վերջին 23 տարվա ընթացքում։ Այսօր առավոտյան աղետի գոտում ևս 2 ստոր երկրյա ցնցումներ են արձանագրվել 5.1 մագնիտուդով։ Ճապոնիայի Իցուոսիմա կղզում մոլեգնում է վիպա թայֆունը, որի հետևանքով զոհվել է 13 մարդ։ Թայֆունը և դրան ուղեկցող անձրևները սողանքներ են առաջացրել, որոնց հետևանքով էլ կղզում 10 տյակ տներ են ավիրվել։ Հրկարները չեն կարողացել կապ հաստատել շուրջ 50 մարդու հետ։ Իշխանություններն արդեն սկսել են մի շարք նահանգներից 63,000 մարդու տարհանումը։ Երկրում հետաձգել են չվերթերը, դադարեցվել է գնացքների երթևեկությունը, փակվել են դպրոցները և տարբեր հաստատություններ։ Կալիֆոռնիա նահանգի Կատալինա կղզու ափի մոտ 5.5 մետր երկարությամբ ծովատառեխ է հայտնաբերվել։ Օցանման սատկածուկը գտել են Կատալինա կղզու ծովային ինստիտուտի աշխատակիցները մեկօրյա ճանապարհորդությունից վերադառնալիս։ Ինստիտուտի աշխատակիցները հաղորդել են, որ այն սատկել է բնական մահով, քանի որ տարօրինակ ձկան մարմինը բոլորովին վնասված չէ։ 15-ից 20 մարդ է պահանջվել ձուկը ջրի ծափ տեղափոխելու համար։ Ըստ կենսաբանների, այս հասվակյուտը սկածովածուկը ամենաերկար ոսկրավոր ձկան տեսակն է։ Նրա երկարությունը կարող է հասնել մինչև 17 մետրի։ Արծաթափայլ ձկան մարմինը ամենայն հավանականությամբ կթաղեն, այնուհետև մի սլիովին պտելուց հետո 5.5 մետր երկարությամբ կմախ կպատրաստեն, որպեսզի ցուցադրեն իրենց անսպասելի հայտնագործությունը։ Գուգարաց թեմի առաջնորդ գերաշնորդ Տեր Սեպու հարքեպիսկոպոս Չուլջանի օրհնությամբ սկսվել է նոր ծրագիր «Օգնիր մերձավորիդ» խորագրով։ Այդ մասին է պատմում Գուգարաց թեմի դրամադրած տեսանյութը։ «Օգնիր մերձավորիդ» այսպես է կոչվում Գուգարաց թեմի սոցիալական բաժնի նոր ծրագիրը, որը նպատակ ունի հնարավորություններ ստեղծել սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների հայեցի դաստիարակության և հոգևոր զարգացման համար, ինչպես նաև որպես հեռահար նպատակ Վանաձորում ստեղծել թեմապատկան համայնքային զարգացման կենտրոն։ Գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր երկիր քայքայելու համար բավարար է միայն խաթարել այդ սերնդի մտածողությանը։
այլ դարձնել անառողջ եւ երկրից ներս ստեղծել գաղափարական բարակտվածություն։ Հետևաբար միայն սերնդին հայեցի եւ ազգային ոգով դասարակելն ու մեծացնելն է, որ կարող է հզոր զենք դառնալ բոլոր մարտահրավերներին։ Իրուսերին վերցնելով շատ պատասխանատու եւ բարդ այս խնդրի փոքրիկ մի մասը, ծրագրի պատասխանատուները համոզված են, որ կնպաստեն Վանաձոր քաղաքում երեխաների որպես ճշմարիտ քրիստոնյա մեծանալուն։ Այստեղ երեխաները կստանան սնունդ, կպատրաստեն իրենց դասերը եւ ինչ շատ կարեւոր եմ համարում, կստանան մշակութային եւ հոգեւոր դասերակցություն, կսովորեն ազգային պարեր, տեխնիկավարության արվեստի գաղտնիքները, ինչպես նաեւ կունենան հոգեւոր դասեր հոգեւոր պատասխանատուների Տեր Վահանի եւ Տեր Ստեփանոսի հետ։ Ծրագիրը, որի մեկնարկը տրվեց օրերս, արդեն ունի ձևավորված խումբ քաղաքի թիվ 6, 7, 17, 28, 30 դպրոցների երեխաներից։ Օրնությամբ գուգարած թեմի առաջնորդ բարձրաշնորհ Տեր Սեփու Արքեպիսկոպոս Սյուլյանի, երկու շաբթից մինչ ուրբաթ թեմի սոցիալական բաժնի պատասխանատուն եւ ծրագրի շրջանակներում ձևավորված աշխատախումբը կօգնեն շուրջ 33 երեխաների դասապատրաստման հարցում։ Վերջիններս կունենան հագեցած առօրյա, կկազմակերպվեն միջոցառումներ, կմասնակցեն նաեւ ուխտագնացությունների։ Ինչպես նշում է ծրագրի պատասխանատու Աննա Ավակյանը, երեխաների համար կարվի ամեն հնարավորը ինքնադրսևորվելու, որպես հայ քրիստոնյա կայանալու, իր ազգային եւ հոգեւոր արժեքներին ծանոթ եւ նվիրված դարձնելու համար։ Քանզի ազգային ոգով եւ գիտակցությամբ սերունդ կրթելու իր առաքելությունը չափազանց կարեւոր է մեր ինքնության պահպանման գործում։ Դիվան Գուգարած թեմի։ Վերջում նաև եղանակի մասին. Հոկտեմբերի 17-ից 18-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 19-ին երեկոյան ժամերին, 20-ի գիշերը շրջանների զգալի մասում, ցերեկ արևելյան շրջաններում սպասվում են տեղումներ, քամին հարավարևմտյան շրջաններում կլինի 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 19-ից 21-ը կնվազի 5-ից 6 աստիճանով, Լոռու մարզում սպասվում է գիշերը արևելագույնը 6, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, շարունակեք դիտել Ֆորտունա և մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։